Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, ամեն։ Այսօր ինչ պետք է խոսենք, չխոսենք, հիմա մի հատ նախադասություն կկարդամ Երեմիայի ողբից, ուրեմն ինչ որ լսեք, այս նախադասությունով բան կանենք, կֆիլտրեք։ Այս նախադասության տեսանկյունից կնայեք, ժողովուրդ ջան։ Ուրեմն Երեմիայի ողբ 3:40։ Եկեք քննենք ու փորձենք մեր ճանապարհները ու նորից ծիրոջը դառնանք։ Եկեք քննենք ու փորձենք մեր ճանապարհները ու նորից ծիրոջը դառնանք։ Եվ սրան գումարած մեկ հատված էլ կկարդանք նոր կտակարանից Պողոս Առաքյալի Երկրորդ թուղթը Կորինթացիներին, 7-րդ գլխի 11-րդ տունը. Քանի որ ահա այս նույն բանը, որի համար դուք աստվածային ձևով վշտացաք, ինչպիսի փութաջանություն առաջացրեց ձեր մեջ, ինչպիսի ինքնաքննում, անարժանության ինչպիսի զգացում, ինչպիսի վախ, ինչպիսի մեծ ցանկություն, ինչպիսի նախանձախնդրություն, ինչպիսի վերաշխնդրություն, արդարև ամեն ինչով ցույց տվեցիք, որ այդ հարցում դուք մաքուր եք։ Ուրեմն Երեմիա մարգարեն առաջարկում է Աստծո ժողովրդին, ասում է, եկեք քննենք ու փորձենք մեր ճանապարհները։ Եվ Պողոս Առաքյալ ասում է, այն առաջի թուղթը, որ գրել էի ձեր սխալ ճանապարհների համար, ահա մեծ փութաջանություն առաջացրեց ձեր մեջ, ինչպիսի ինքնաքննում։ Տեսեք, Աստծո ժողովուրդը, երբ որ լսեց Աստծո խոսքը, Աստծո խոսքի լույսի տակ սկսեց ինքնաքննությամբ զբաղվել։ Ուրեմն Երեմիա մարգարեն Պողոս Առաքյալը Աստծո խոսքը մեզ ասում է, որ եկեք քննենք, նորից քննենք մեր ճանապարհները ու նորից ծիրոջը դառնանք, որովհետև շատ հաճախ հավատացյալները կարծում են, որ տիրոջ ճանապարհների մեջ են, տիրոջ հաճելի գործերի մեջ են, որովհետև չեն քննում եւ շեղվել են տիրոջից, բայց երբ որ քննում ենք, երբ որ լսում ենք կամ կարդում ենք Աստծո խոսքը, երբ որ լսում ենք Սուրբ Հոգու ձայնը, դարձ են գալիս։ Այսօր մեր երկիրը կարիք ունի դարձի եկած քրիստոնյաների, իրենց ճանապարհները քննած, սխալները թողած դարձի եկած քրիստոնյաների, բոլոր ազգերը, բոլոր երկրները այս կարիք ունեն, բայց առավել ևս մեր երկիրը սրա կարիք ունի, մեզ քրիստոնյաներիս կարիք ունի, որոնք կարողանում են ինքնաքննությամբ զբաղվել Աստծո լույսի ներքո։ Մեր ժողովուրդը ինքնաքննությունից շատ թույլ է, կարելի ասել համարյա չկա, անալիզ անելու հատկություն մենք չունենք։ Մենք նայում ենք մեր առաջի դարի, երկրորդ դարի, 8-րդ դարի, 11-րդ դարի, 21-րդ դարի պատմությունը, նույն սխալներն ենք կատարում, նույն համառությամբ նույն սխալներն ենք կատարում։ Ինչի համար? Որովհետև չենք քննում, որովհետև չենք կարողանում անալիզ անել, որովհետև մենք ամեն ինչ էմոցիոնալ ենք ընկալում, չենք կարողանում քննենք։ Այստեղ էլ մենք որ խոսքը լսում ենք, էմոցիոնալ ընկալում է գալիս։ Նայում ենք բարձր խոսած թե չէ, մուննաթեկա վրեքս թե չէ, իմ ուզածը լսեցի թե չէ, եւ լավագույն դեպքում ասում են լավ քարոզեր, դուս ենք գալիս ես դռնից ու մոռանում ենք, հիշում ենք մենակ, որ լավ քարոզեր, կամ էլ ասում ենք վատ քարոզեր, ու այդ քարոզչի հանդեպ վատ զգացմունքներ է առաջանում մեր մեջ։ Սա մեր ազգային ցավն է, բոլորիս մեջ կա, իմ մեջ էլ կա իհարկե, բայց Երեմիա մարգարեն մեզ խորհուրդ է տալիս, Պողոս Առաքյալը խորհուրդ է տալիս ինքնաքննությամբ զբաղվել եւ նորից դարձի գալ դեպի Տերը։ Հիմա եկեք մի հատ ինքնաքննությամբ զբաղվենք այստեղ նստածներս։ Ժամանակ առ ժամանակ պետք է այս հարցը ամեն մեկս մեզ տանք. Ինչ եմ ես գալիս Տեր։ Եթե մենք նպատակը ճիշտ իմանանք, ինչ ենք գալիս այդտեղ, ես մեր գալը օգուտ կլինի։
Եթե մենք սխալ նպատակով ենք գալիս տեղ, ավել լավա չգանք։ Եթե ես գալիս եմ փոխվելու, դարձի գալու, իմ ճանապարհները ուղղելու, ուրիշ բան չի ստացվում, սա ուրիշ հարց է, ես նպատակն եմ ասում։ Այդ դեպքում լավա, որ գալիս ենք։ Եթե գալիս եմ ուղակի ցանկացած ուրիշ այլ նպատակով, ուրեմն ավել լավա չգանք։ Եթե մենք մեր նպատակից շեղվել ենք, Երեմիա մարգարեն մեզ խորհուրդ է տալիս դարձի գալ, քննել մեր ճանապարհները, դարձի գալ դեպի Տիրոջը։ Ամեն մեկս, որ գալիս ենք ստեղ, պետք է որոշում կայացնենք, որ ամեն այստեղ գալուց, Աստծո ներկայության մեջ լինելուց հետո ես իմ վարքը, իմ կյանքը պիտի փոխեմ Աստծո ուզած ձևով։ Այս նպատակը իմ ուղեղի մեջ պետք է լինի, եթե ժամանակ առ ժամանակ մոռանում եմ, այդ ժամանակ առ ժամանակ էլ պետք է հիշացնեմ ինքս ինձ։ Հիմա այսօր ես ձեզ հարց եմ տալիս Աստծո անունից, ինչ ես եկել ստեղ, ինչ է քո նպատակը։ Եթե փոխվելը չի, մնացած բոլոր նպատակները աղբել։ Իսկ եթե փոխվելն Աստծո ուզած ձևով փոխվելն է, ուրեմն լավ ես արել, որ եկել ես։ Ինչ է գրած այնտեղ, հայ առաքելական եկեղեցու եկեղեցած իրաց եղբայրության նպատակն է, մի քանի նպատակներ է տվել գրված այդտեղ։ Նպատակներից մեկը էս է, որ զգուշացնել հավատավոր ժողովրդին կեղծ, մոլար, հերձվածող դավանանքներից, հա։ Ոնց պետք է զգուշացնենք մենք ժողովրդին մոլար, կեղծ, սխալ դավանանքներից, եթե մենք ճիշտ ճշմարիտ դավանանքը չգիտենք, ոնց պետք է իմանանք կեղծ է, թե ճշմարիտ է։ Մենք այս նպատակը ոնց պիտի պահենք, այն նմանացած նպատակներն էլ կկարդանք, դուք կկարդաք, այսինքն այսօր սրա մասին եմ ուզում խոսել։ Մենք այսպես Հայաստանի տարբեր շրջաններ գնացինք, դավանանքը անցանք, հավատամքը, եւ տեսանք, որ մեր ժողովուրդը համարյա բան չգիտի։ Անգիր գիտեն, դե գնում ենք եկեղեցի, ամեն պատարագի ժամանակ դավանանքը ասվում է, երկվում է, այսպես գիտենք անգիր։ Բայց երբ որ սկսում ենք այս դասընթացները, տեսնում ենք, որ համարյա չգիտեն դավանանքը, չգիտեն այդտեղ ինչ է գրած։ Եվ որ չգիտենք ինչ է գրած, ոնց պետք է բան անենք։ Մենք մեզ եթե չենք կարողանում մոլորություններից պահել, ամեն տեսակի վարդապետական հովերից ծրվում ենք ստեղ ընդեղ, ոնց պետք է մենք կարողանանք, ուրեմն, զգուշացնել մեր հավատակիցներին։ Այսինքն նախև առաջ այս նպատակին հասնելու համար զգուշացնել սխալ վարդապետություններից, սխալ դավանանքներից, այս նպատակին հասնելու համար նախ եւ առաջ ես պետք է իմանամ ճշմարիտ դավանանքը։ Մի նման մի բան էլ կա, բացատրել եւ տարածել առաքելական Սուրբ Եկեղեցին նրա սրբալույս հավատը, չէ՞։ Հիմա ես մի քանի անգամ այստեղից ասել եմ ձեզ, ուզում եմ նորից կրկնեմ, ես մարդ եմ, իմ մարդկային բոլոր բաներով, ինչ որ մարդու մեջ կա, այդ բաների մեջ մտնում է նաև, որ ես մտքեր ունեմ, գաղափարներ ունեմ, բայց ես ձեզ ասել եմ և խնդրում եմ հավատակ, ես որ կանգնում եմ այստեղ, ես իմ գաղափարները չեմ քարոզում, ես միշտ քարոզում եմ Սուրբ Հայրերի վարդապետությունն ու դավանությունը, մի քանի անգամ ասել եմ, բայց երևի չեք վստահում, որովհետև շատ քարոզներից հետո մարդիկ մոտենում են և ասում են, ես բանը սենց չի, այն բանը նենց է, ոչ թե հարցեր ունեն, հարցեր են տալիս, այլ ասում են, ինչի ես բանը սենց ասեցիր, ասեցի, որովհետև ես չեմ ասում, սա մեր առաքելական դավանությունն է։ Այս հարցերը գիտեք ինչ են առաջանում մեր մեջ, որտեղ մենք շատ ենք լսում, այսինքն հարցերը չէ, ըմբոստությունը, հարցերը միշտ լավ է, որ հարցեր տանք, խոսենք, ճշտենք և այլն, բայց այս ըմբոստությունը, որ առաջանում է մեր մեջ, առաջանում է նրա համար, որ մենք շատ օտար բաներ ենք լսում, օտար քարոզիչներ, օտար դավանանքներ, օտար ուսուցումներ, վարդապետություններ, շատ-շատ ենք լսում, և դա դառնում է ենթագիտակցորեն, հետո էլ գիտակցորեն դառնում է մեր հավատը, դառնում է մեր դավանանքը։ Անցյալ անգամ քարոզից հետո եղբայրներից մեկը մոտեցավ և ասաց, հին ուխտում գրված է այսպես, այսպես, այսպես,
Ու գնում է, ասում է, եղբայր, մի րոպե։ Ինքը մտածում է, ես չգիտեմ հին ուխտում ինչա գրած այդ հատվածը, կամ լավ, ասենք ես չգիտեմ։ Ասում էր, որ Աստված հավատացյալներին օրհնում է այն անեսքների եւ օրհնությունների հատվածներ ասում։ Այո։ Ու որովհետև նեղվել էր, որ ասում էի այդ ինչ էր անում, հարստության եւ աղքատության հետ կապված, որ այս երկրի բարգավաճումը միշտ չի, որ նշանակում է, որ այս երկրում հարստանալը միշտ չի նշանակում, որ մարդը օրհնված է, ասեց հին ուխտում գրված է այսպես։ Լավ էր, զրուցեցինք, չգիտեմ իշխանով ընդունեց իմ ասածը կամ չընդունեց, բայց մեկ երկու խոսակցություն էլ եղավ այս թեմայով, Լևոն եղբոր հետ ենք զրուցել այս թեմայով, կուզենայի որոշ ճշգրտումներ մտցնել, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Նախ եւ առաջ մինչեւ Աստծո խոսքի այդ հատվածները կարդալը, որ ես ընտրել եմ, կուզենամ իմանանք, որ այո, Տերը դեմ չի, որ մենք հարուստ լինենք, առողջ լինենք, բարգավաճ լինենք, իհարկե ինքը, մենք իր զավակներն ենք, ինքը ուզում է, բայց հարցը էսա, որ հարցը գիտեք, որ հարցը մեր վերաբերմունքն է, մենք ոնց որ պարտադրենք Աստծուն, թե ինքը ինչ ուզի։ Այս հարցը սա է, Աստված ուզում է, որ ես հարուստ լինեմ, բայց Աստված այդ հարստությունը չի տալիս ինձ, որովհետև գիտի, որ ես հարստությունը վերցնեմ, ենթադրենք, կհպարտանամ, կկործեմ իմ հոգին, հավիտենական հոգին։ Կամ ինչպես ոսկեբերանն ասում, քրիստոնյաները դժվար թե հարուստ լինեն, որովհետև ճշմարիտ քրիստոնյաները պետք է իրանց հարստությունը բաժանեն աղքատներին։ Եթե աղքատ կա իմ կողքին, ես չեմ կարող հարուստ լինել։ Եվ Աստված գիտի, որ ես բան եմ, քծիպ եմ, ինձ հարստություն չի տալի, ոչ թե չի ուզում, այլ գիտի, որ ես վատ բանի համար եմ օգտագործում։ Ու որ հարմար է գտնում, տալիս, այսինքն ստեղ Աստծո հարցը չի, ստեղ մեր հարցն է, մենք ոնց ենք օգտագործելու, մենք ոնց ենք օգտագործելու Աստծո բարիքները։ Բայց մենք Աստծո տեղն ենք սկսում խոսալ, մեր տեղը մոռանալով։ Հիմա ես ձեզ հարցնում եմ, այդ օրհնություններն ու եւ բաները, անեսները, որ Աստված ասում էր հին ուխտի մեջ, Հիսուսը գիտեր սրա մասին, թե չէ։ Գիտեր, հաստատ գիտեր։ Հիմա կարդանք տենանք ոնց գիտեր։ Ոչ մի ծառա չի կարող երկու տիրոջ ծառայել, Ղուկաս 16:13-14. Ոչ մի ծառա չի կարող երկու տիրոջ ծառայել, որովհետև կամ մեկին կատի և մյուսին կսիրի, կամ մեկին կմեծարի, իսկ մյուսին կառամարի, դուք չեք կարող ծառայել Աստծուն և հարստությանը։ Փարիսեցիններն էլ, որ արծաթասեր էին, լսելով այս բոլորը սկսեցին ծաղրել նրան։ Ահա թե որտեղ է գալի, որտեղից է գալի։ Մենք որ արծաթասեր ենք, ընչակախծ ենք, երբ որ տենց բաներ ենք լսում, որ մեր դուրը չի գալիս, ասում ենք, չէ, հին ուխտում սենց բան է գրած, մոռանալով, որ Հիսուսն էլ գիտեր հին ուխտը, ու ինչ է գրած հին ուխտում, մեզ թվում է, թե մենք գիտենք, բայց այդքան էլ լավ չգիտենք։ Այստեղ հարցը մեր սրտի դիրքն էր, հին ուխտում գրած էր, Եղյան կրակ իջացրեց, վառեց սալդատները, զինվորները, որ եկել էին իրան տանելու։ Հովանեսն ու Հակոբոսը ասում են Հիսուսին, արի կրակ իջացնենք այս սամարացի գյուղին, գյուղացիներին վառենք։ Հիսուսն ասում է, դուք չգիտեք ինչ հոգուց է, ինչ հոգի է ձեր մեջ։ Հին ուխտը օրինակ էին բերում, որ եւ այսպես մեր չար սրտի պատճառով, մեր ագա սրտի պատճառով մենք հին ուխտը օրինակ ենք բերում, որպեսզի մեր ուզածները անենք։ Բայց հին ուխտը չի գրած, եւ ընդհանրապես Աստծո խոսքը չի գրած, որ մեր ուզածները մենք անենք, անենք ապացուցելով Աստծո խոսքով։ Աստծո խոսքը գրած է, որ մենք Աստծո կամքը կատարենք, Աստծո կամքը, եւ այս աղանդավորական եւ սխալ դավանության հիմքում ընկած է հենց սա։ Ես ուզում եմ ինչ-որ մի բան, սկսում եմ Աստծո խոսքով այդ իմ ուզածը ապացուցել, ոչ թե ես կարդում եմ Աստծո խոսքը, որպեսզի, եթե կարդում եմ իհարկե Աստծո խոսքը, այսօր շատ քիչ ենք կարդում ենք Աստծո խոսքը, բայց կարդալուց շատ սխալ ենք կարդում,
Մենք կարդում ենք ոչ թե տեսնենք Աստված ինչ ա ուզում, արդեն նախորդ պատրաստ, որպեսզի կատարենք Աստծո կամքը, այլ ես ինչ-որ ցանկություններ ունեմ, ինչ-որ նպատակներ ունեմ, եւ ուզում եմ իմ նպատակները, քանի որ քրիստոնյա եմ, ուզում եմ Աստծո խոսքից գտնեմ ապացույցներ իմ նպատակները կատարելու համար. Այս է ամբողջ հարցը. Հիմա ես որ չեմ ուզում իմ եղբորը ներեմ, ոչ թե չեմ կարողանում, ուզում եմ ներեմ, չեմ կարում, սա ուրիշ հարց է, բայց որ չեմ ուզում ներեմ, սա արդեն ուրիշ հոգի է իմ մեջ, եւ ես միշտ բաներ կգտնեմ Աստծո խոսքից, որպեսզի չներեմ, չնայած Աստծո խոսքը ասում է ների, բայց տեղեր կա, որ կարան գտնենք, ասենք չներենք. Ես որ չեմ ուզում ողորմություն տամ, քանի որ ագահ սիրտս, Աստծո խոսքից տեղեր կգտնեմ եւ կապացուցեմ, որ պետք չի տալ, ինչ դեռ Աստված ասում է տվեք, եւ այլն, եւ այլն, եւ այլն. Այս սա է ամբողջ հարցը. Եթե Տերը ինձ ասում է, խնդիր ունես եղբորդ քրոջդ հետ, հարցերը լուծի, ես չեմ ուզում լուծեմ, ես համառում եմ իմ ցանկացածը, որպեսզի լինի, ոնց պետք է Աստծո, ինչ հոգի է իմ մեջ, ոնց պետք է Աստված իմ հետ խոսի, իհարկե չի կարող խոսի, Աստված խոսում է, բայց մենք ականջ չունենք լսելու, ուրեմն Հիսուսը գիտեր հին ուխտը, առաքյալները գիտեին հին ուխտը, եւ մենք էլ, երբ որ ուզում ենք, որպեսզի իմանանք մեր, որպեսզի մենք ճանաչենք ինքներս մեզ, հիշում ենք, չէ, ինչ որ ասում եմ, Երեմիա Մարգարեի ասածն ենք հիշում, քննենք, ինքնաքննենք եւ դարձի գանք Աստծուն, էսի հիշում ենք, մեր ճանապարհները քննենք եւ դարձի գանք Աստծուն. Հիմա ես հարց եմ տալիս բոլորիս, մենք աղոթում ենք արդյոք, թե ոչ? Եթե աղոթում ենք, ամեն մեկս, ովքեր այստեղ նստած աղոթում են, խնդրում եմ ձեզ, քննեք ձեր աղոթները, ինչի համար ենք մենք աղոթում, ինչ ենք ուզում Աստծուց, բացի այդ փառաբանությունը, բանը, որ ասում ենք Աստծուն, խնդրանքների պահը, երբ որ սկսում ենք Աստծուց ինչ-որ բաներ խնդրել, ինչ ենք մենք խնդրում, այս խնդրանքներից մենք կհասկանանք ինչ է մեր սրտի մեջ. Շատ եմ խնդրում ձեզ, աղոթների ժամանակ մի հատ տեսեք ինչ եք խնդրում Աստծուց, ինչ որ մենք խնդրում ենք, այդ էլ մենք ենք. Աստված ասում է, երկնքի արքայությունը խնդրեք, Աստծո արդարությունը խնդրեք, չէ, մնացած բաները կտրվեն ձեզի, մեզնից շատերը մնացած բաներն են խնդրում, հետո որ չի տալիս Աստված, սկսում ենք նեղանալ, Աստծո տեղն ենք սկսում աշխատել, ոչ թե մեր տեղը. Եվ այսպեսի մարմնավոր հավատացյալներս ամենածանր հարվածներն ենք հասցնում Քրիստոսի եկեղեցուն. Անհավատները չեն կարա վնասեն եկեղեցուն, եթե վնասեն էլ ֆիզիկական, մարմնական վնասվածներ են տալիս. Ամենամեծ հարված, ամենամեծ վնասը, որ տալիս է Քրիստոսի եկեղեցին, ես մարմնավոր հավատացյալն է, մարմնավոր ձևով ապրող քրիստոնյան, որը չի կարողանում ներել, չի կարողանում իր ագահությունից հրաժարվել, հպարտությունից հրաժարվել, չի կարողանում բանը սիրել Աստծուն եւ իր նմանին. Եվ այս բաները այսպես ապրելու, ապրելը այսպես, այսպեսի ճանապարհը շարունակելու համար Աստծո խոսքից հատվածներ ա գտնում, որպեսզի իր այս սխալ ընթացքը շարունակի. Հա, որպեսզի կիսատ չմնա, ասեմ, ընդհանրապես սաղմոսներից էլ են կարդում, ասում եմ, Դավիթը ասում էր, սրան սեն ծարանեն ծարաբան, տես ասում էր, այո, բայց հարց է սա, ինչ հոգով էր ասում, ինչպես Եղիան, ինչ հոգով էր այդ նույն բանը անում. Բաներ կա, որ Աստված պետք է պատժի, որպեսզի մարդիկ դարձի գան, որպեսզի մարդիկ այդ պատիժը երկրի վրա կրեն, որպեսզի երկնքում իրենց դատաստանը ավելի հեշտ լինի. Բաներ կա, որ պետք է մարդիկ պարզվեն, որ մնացածը խրատվեն, պատժվեն, որպեսզի մնացածը խրատվեն. Ահա մարգարեները, Դավիթը, Եղիան, մնացածը, եթե պատժել են, եթե այսպիսի աղոթներ են արել, իրանց նպատակը եղել է մարդկանց օգուտ տալը, ոչ թե մարդկանց ոչնչացնելը, սպանելը. Այս է ճշմարիտ հոգին, այսինքն եթե Աստված պատժում է, ոնց որ մենք, որ եթե ծնողներ ենք, շատ լավ կհասկանանք ես ինչ եմ ասում, մենք մեր երեխաներին, որ պատժում ենք,
ճիշտ ձևով պատժելը նշանակում է իրանց խրատել, իրանց ծուր ճանապարհներից դարձի բերել, իրանց փրկել չար սխալ ճանապարհներից։ Եվ Աստված այսպես է պատժում, եւ մարգարեները Աստուծո սրբերը այսպես են աղոթել։ Այդ աղոթները, որ կարդաք, այսպես իմացեք, որ իրանց օգուտի համար է, շրջապատի օգուտի համար է, բայց մենք ուզում ենք պատժվեն մեր չար սրտի համար։ Այս է հոգու տարբերությունը։ Ես ուզում եմ պատժվի, որ ասեմ, ուխ, այտենց, որտեւ իմ սիրտը չար է, դրա համար էր Հիսուսը ասում, ինչ հոգի, ինչ հոգի է, դուք չգիտեք ինչ հոգի է ձեր մեջ, պետք է քննենք մեր անձերը, քննենք։ Մենք երգում ենք, հոն է մեր տուն, հոն է մեր տուն, այնտեղ է մեր տունը, այսինքն, չէ՞։ Ես ասում եմ ձեզ, նորից եմ կրկնում, մենք էմոցիոնալ ժողովուրդ ենք, մենք զգացմունքային ժողովուրդ ենք, մենք զգացմունք ենք երգում, չենք լսում ինչ ենք երգում։ Մենք ասում ենք, այնտեղ է մեր տունը, բայց մոռանում ենք այդ տան, այնպես ենք ապրում, կարծես ընդդեմ տուն չունենք։ Մի հատ բան ասեմ, որ բոլորս գիտենք, բոլորս, մենք ստեղ նստածներս, կանգնածներս, բոլորս մեռնելու ենք, նորություն ասա, բոլորս մեռնելու ենք, չէ՞։ Դավիթ ջան, կներես, բայց այդ երեխա էլ է մեռնել, այդ փուճուր։ Իր ինքը որ մեծանա, երեխա ունենա, իր երեխան էլ է մեռնելու, իմ երեխան էլ է մեռնելու, թորս էլ, թոր չունեմ, բայց որ ունենամ, մեռնելու է։ Էսի հստակ է, չէ՞։ Այսինքն մենք գոնե մենք մեռնելու ենք, չէ՞, եթե մինչև այդ Հիսուսը չգա։ Գիտենք էսի, թե չէ։ Բախենք նենց ապրում, կարծես մենք չենք մեռնելու։ Բայց մի բան, որ մենք հաստատ գիտենք, ոնց է, որ նենց ենք ապրում, կարծես այդ բանը գոյություն չունի, այդ ճշմարտությունը չկա։ Մենք ամեն ինչ անում ենք այս երկրի վրա լավ ապրելու։ Լավ է, լավ է լավ ապրելը, բայց մենք ամեն ինչ անում ենք նաև այնտեղ, ընդեղի հաշվին, այս է վատը։ Հավիտենական կյանքի հաշվին ենք անում, մենք հավիտենական կյանքը կործանում ենք ժամանակավորի համար, մենք մոռանում ենք, որ մենք մեռնելու ենք։ Չնայած ճիշտ ենք մտածում, որտեղ մենք մեր հոգին հավիտենական, այո, մենք չենք մեռնելու, դրա համար միշտ մոռանում ենք սրա մասին, որտեղ այո, Աստված մեզ հավիտենական է ստեղծել, Աստված մեզ մահկանացու չի ստեղծել, մահը օտար բան է, մահը դրսից ներմուծված բան է, այ թե ինչի հոգեբանական այսպիսի բան առաջանում մեր մեջ, քանի որ մենք անմահ ենք, բայց նաև մեռնում ենք, մենք մեռնելը մոռանում ենք, մտածում ենք, սաղ կմեռնեմ բացի ինձնից, մենք որ ասում ենք մարդը մահկանացում է, ասում ենք բացի ինձնից, իմ հոգին որտեղ հավիտենական հոգի է, բայց մենք մեռնելու ենք ժողովուրդ, եւ հոգին էլ է մեռնելու, դա կոչվա երկրորդ մահ, եթե մենք Քրիստոսին չդառնանք, եթե մենք մեր ճանապարհները չշտկենք, եթե մենք նորից չփոխենք մեր կյանքը ու տիրոջը չդառնանք։ Դրա համար հարստություն ենք ուզում այս աշխարհի մեջ, դրա համար բան ենք ուզում, որտեղ այս աշխարհի օրենքները տենց է, աղքատներին բանի տեղ չեն դնում, մոռանում են, Աստծո խոսքում էլ է գրած, մի օր միգուցե սրա մասին խոսանք, բայց այսօր ուզում եմ ասեմ նաև մեկ ուրիշ երգի մասին եմ ուզում հիշեցնեմ, մենք երգում ենք, չէ՞, հարստությունները աշխարհի դառը ջրեր են, լեղի ու աղի, մոտավորապես ենք երգում ենք, չէ՞, լեղի ու աղի, խմողին ծարավ կուտան կատաղի, չէ՞, այո, երգում ենք ու մոռանում ենք։ Հիսուսը ինչ էր ասում հարուստների համար, ասում էր շատ դժվար է, անհնարին է, որ հարուստը մտնի երկնքի արքայություն, հիշում եք, ասում էր շատ դժվար է, անհնարին է, ասեմ ինչ էր ասում անհնարին է, որտև երբ որ առաքյալները ասեցին, վայ, ոնց թե, ով պետք է փրկվի, ասեց ինչ որ մարդու համար անհնարին է, այսինքն անհնարին է մարդու համար, որ հարուստը մտնի երկնքի արքայություն, Աստծո համար հնարավոր է, ասեց Հիսուսը, այդ երիտասարդին միատ հնարավորություն էր տվել երկնքի արքայություն մտնելու, ունեցվածքը վաճառել, աղքատներին բաժանել։ Այսինքն մենք որ աղքատություն ենք ունենում Աստծո հետևելու խաթեր, նեղություն ենք ունենում Աստծո հետևելու խաթեր, այսպես զարմանալի բան չմտածենք, Պետրոս առաքյալին վստահում ենք, ասում է ժողովուրդ, այսպես կերպ-կերպ փորձություններ, որ գալիս են, այսպես օտար բան մի համարեք, այս հավատի համար բոլոր սրբերն են փորձությունների մեջ ընկել ու նեղությունների։ Ուրեմն
Մենք պետքա տեսնենք ինչ հոգի ա մեր մեջ։ Հիսուսը պատմեց աղքատ Ղազարոսի եւ հարուստի մեծահարուստի առակը։ Ես ձեզ վստահեցնում եմ, սիրելիներ, մենք էս առակի վերջը գիտենք, բայց որ վերջը չիմանայինք, մեռնելուց հետո ինչ ա լինում։ Երբ որ մենք լսենք էս առակը, Հիսուսը այ առակ ա պատմում, ասում մի հատ մարդ կար, շատ հարուստ էր, շատ ճոխ էր, ամեն օր քեֆ էր անում, լիքը փող ուներ եւ այլն։ Մի հատ էլ մարդ կար, աղքատ էր, զիբիլանոցն էր, սաղ վերքեր ուներ, շները գալի լզում էին, երազում էր մի կտոր հաց ուտի, սոված էր բան, ու ասես պատմել ու պրծներ, ու ես առակը վերջ, ասես լսենք ու հիմա մտածենք, ում կասենք Երանի։ Հարուստին, բնականաբար, չէ՞։ Այո, եւ բոլորը որ լսում էին, ասում էին ուխ, Երանի ես հարուստին։ Բայց հետո շարունակությունը կար, այս շարունակության մասին ենք մենք խոսում, որ այդ երանությունը աշխարհի կարա կեղծ լինի, ժամանակավոր լինի, հարուստ, բայց հետո ասում հարուստը գնաց դժոխ, Ղազարոսը գնաց բան, դրախ։ Այ հետո սա է, մենք էս հետոյի մասին պետք ա մտածենք։ Եթե մենք քրիստոնյա ենք, հավատացյալ ենք, մենք այս հավիտենական բաների մասին պետք մտածենք։ Ուրեմն Հիսուսը գիտեր հին ուխտի գրվածքները, ինքն էր գրել այդ հին ուխտը, գիտեր, բայց մեզ սովորացնում էր ինչպես պետք է մենք ապրենք այս բաների համար, եւ ասում էր, որ մեկ ուրիշտեղ ասում էր, վայ ախ, վայ հարուստներին, վայ հարուստներին։ Հիմա Հիսուս ասում է, վայ հարուստներին, հարուստը հնարավոր չի մտնի երկնքի արքայություն, եւ այսպեսի բաներ, բայց մենք ուզում ենք հարուստ լինենք, ինչի՞, որ դժվար մտնենք երկնքի արքայություն, որ վայ ասեն մեզ Հիսուսը հրեշտակները, որտեւ հին ուխտում գրած է եսի մինչ, հա գրած է, հասկացանք, գիտենք, որ գրած է։ Մեր խոսացածները շատ նման են հոբի ընկերների խոսացածներին, եւ այդ բողոքական աղանդավորական քարոզիչների քարոզները, ես մի օր Վարդան եղբոր հետ խոսալուց ասում եմ, ես գրքեր եմ կարդում, ես շատ գրքեր եմ կարդում, 99%-ը ոնց որ հոբի ընկերները գրած են։ Աստվածաշնչից հատվածներ ու իրանց գաղափարները այդ հատվածներով ապացուցով։ Սա կոչվում է լոզունգներ, լոզունգ։ Մենք այսպես ենք մտածում։ Հոբի ընկերները ինչ էին ասում, ճիշտ բաներ էին ասում Աստծո խոսքից, չէ՞, բայց լրիվ սխալ էին։ Աստծո խոսքը ցիցերովեց ոնց է, մեջբերում էին անում Աստծո խոսքից, բայց լրիվ սխալ էին խոսում, որտեղ Աստծո խոսքը որպես պրոպագանդա, որպես լոզունգներ էին օգտագործում, ոչ թե որպես կենթանացնող Աստծո խոսք։ Հիմիկվա այդ յութուբյան այդ քարոզները, բաները, մարդիկ ասում են, ես ինչ ասենց քարոզես, նենց քարոզես, դրանք լոզունգներ են, քարոզներ չեն, դրանք քարոզներ են, բայց Աստծո խոսք չեն, էս է ամբողջ հարցը։ Մենք որ մեր լոգիկայով նայենք, կտեսնենք հոբը սխալ էր, իր անգերները ճիշտ էին, եւ այդ գրքերը կարդում ենք, տեսնում ենք, որ հոբի ընկերներն են ճիշտ հաստորեն եղել, ոչ թե հոբը։ Այսօր այդ գրքերը, այդ քարոզները, որ լսում ենք, այդ լոզունգները, ես մի հատ ինչ որ իրավիճակա մարդը, Աստծո խոսքից ճլտ ճակատին մի հատ բան ենք ասում, լոզունգ, բայց հոբն էլ ինչ էր ասում, ասում էր, ախպեր, իր ընկերներին, ինչ որ դուք ինձ ասում եք, ես ձեզնից լավ գիտեմ, չէ, հիշում եք, չէ, ինչ եք ասում ինձի, որ Աստված օրհնում է արդարին, ես գիտեմ, հիմա ես արդարեմ, ինձ անից էլ ա, ըստ ձեր երեխեքս մեռան, ունեցվածքս կորավ, բան, ասում են, չէ, ուրեմն արդար չես, արա ասում արդար եմ, ոնց արդար չեմ, չէ, արդար չես, որտև սենց, որտև նենց, որտև նենց, վերջում էլ Աստված ասեց հոբի ընկերներին, ասեց հոբը ավելի ճիշտ էր խոսում, քան ստե դու, խնդրեցեք թող աղոթի չէ ձեզի հարվածելու եմ, հոբն ինչ էր ասում, Աստծո հետ կռիվ էր անում, բողոքում էր, անկեղծ էր հոբի սիրտը, լոզունգներ չէր օգտագործում, ինքն էլ գիտեր այդ բաները, դեն մեր չի աշխատում, դեն մեր Աստծո խոսքը չի աշխատում իր իրավիճակում, ինքը լրիվ պահել էր պատվիրանները, մի բան է լավել, հարվածների տակ էր, ես ինչ հաշիվա, ուզում էր հասկանար, կռիվ էր անում Աստծո հետ, ուզում էր Աստծո հետ հանդիպեր, ոչ թե լոզունգներով Աստծո երեսը սպիտակացներ։ Մենք մեր սրտում մտածում ենք, Աստված սխալա, լոզունգներ Աստծո խոսքից հատվածներ ենք հիշում, որպեսզի Աստծո երեսը փրկենք, Աստված կարիք չունի մեր փրկության, մենք կարիք ունենք Աստծո փրկությանը, մենք կարիք ունենք Աստծո հետ հանդիպելու,
Աստված օրացմա գնա եղբորդդ հարցրել լուծի, գնա լուծի լոզունգներ մի հնարի Աստծո խոսքը չպահելու համար։ Աստված օրացմա կարիքավորին տուր տուր լոզունգ մի հնարի հին ուխտում սենց ա գրած որ չտաս, որ հարստությանը ձգտում նա ինչ համար ես ձգտում, Աստված ուզում ա որ ձգտես, մի ասա Աստված ուզում ա ես հարուստ լինեմ, Աստված ինչ ուզում ա գիտենք ինչ ա ուզում, դու ինչ ես ուզում, Աստված ուզում ա սամարացիներին փրկի, դու ուզում ես որ կործանի, ես ինչ հաշիվ ա, ես այն հաշիվն ա որ մեր մեջ ուրիշ հոգի ա, Աստծո հոգին չի, մենք ուզում ենք մեր թշնամիները կործանվեն, ոչ թե դարձի գան։ Եվ լիքը հին ուխտից, նոր ուխտից օրինակներ ենք բերում, որ կործանվեն իրանք, ոչ թե որտեվ Աստծո խոսքը կատարվի, այլ որ ինքը չար սրտի ցանկությունը կատարվի։ Մենք այսպեսի ժողովուրդ ենք, մենք ֆրանսիացիներին, գերմանացիներին, բանին, որոնք իրանց երկրները կառուցել են, հերիք չի միատել ուրիշ երկրներ են կառուցել, խորհուրդներ ենք տալի, թե ոնց իրանց պահեն մեր հանդեպ։ Մենք այսպեսի քրիստոնյաներ ենք, մեր հայ բանը, ամենածաղկուն մեխանիկան հայերը, որ արտադրում էին, այդ երազ մեքենան էր, երազ հիշում եք, մեծերը հիշում են, իմ բարեկամները Քանաքեռում են ապրում, այդպես այդտեղ էլ շուշուտ էի գնում, այդ երազ մեքենան դուս էր գալիս էր լամպվի մոտ, եթե պատկերացնում եք իշխանը, մի 500-400 մետր, լավ, դուս էր գալի գործանից, նոպ նոր մեքենան դուրս էր գալի, գալիս էր 400 մետր փչանում կանգնում էր այդ, ու պատկերացրեք երազ մեքենայի տնորենը գնա BMW-ի, Porsche-ի, Mercedes-ի տնորենին դասեր տա, թե ոնց մեքենա սարքի, ծիծաղում եք, չէ, մենք այսպեսի ժողովուրդ ենք, մենք երազ արտադրելով գնում Mercedes-ին խորհուրդ ենք տալի, թե ինքը իր ավտոն ոնց արտադրի, մենք ամբարտավան, հպարտ, լկտի ժողովուրդ ենք, և այսպեսի քրիստոնյաներ ենք, ցավոք սրտի, որովհետև չենք սովորել մեր բանը, առաքելական եկեղեցու դավանությունը, մենք ամեն ինչ գիտենք, ինչի սովորենք որ, ես ձեզ ասում եմ, հեսա Լևոնստե ա, Աստիկ ընդե ա, գնացել ենք շրջաններ, շրջաններ կար չէին էլ ուզում, ասում էին մեզ պետք չի գիտություն, եղբայր դու ոչ չգիտես քո դավանություն, ինքը մտածում ա ինքը գիտի, որտև քարոզ ա լսել YouTube-ով, մուլտ ա տեսել, սա մեր ամբարտավանությունն ու հպարտությունն ա, մենք մտածում ենք Հիսուսը չգիտեր հին ուխտը, Պողոս առաքյալը չգիտեր, Պողոս առաքյալը չգիտեր հին ուխտը, որ Տիմոթեոսին բաներ էր ասում, հիմա բացեմ կարդամ ինչ ասում Տիմոթեոսին, այո, ովքեր ուզում են Աստված պաշտությամբ ապրել, Քրիստոս Հիսուսի մեջ հալածանք պիտի կրեն, սա ասումա Պողոս առաքյալը, այո, այսքան ամեն, ովքեր ուզում են Աստված պաշտությամբ ապրել, Քրիստոս Հիսուսի մեջ հալածանք պիտի կրեն, և նույն թղթում 4-րդ գլխի մեջ 3-4 ասումա, որովհետև կգա ժամանակ, մեր ողջամիտ վարդապետությանը չպտի լսեն, այլ իրենց ծանկությունների համաձայն վարդապետներ պիտի հավակեն իրենց շուրջը, իրանց ուզածը լսելու մարմաջով, ում մասին ենք մտածում, իսկ հենց կեզ եմ ասում, կեզ, կողքերիտ մասին մի մտածի, կամ կո թշնամի հավատացյալի մասին, խոսքը կեզ ահողված, որովհետև կգա ժամանակ, երբ որ դու ողջամիտ վարդապետությունը չպտի լսես, այլ քո ցանկությունների համաձայն վարդապետներ պտի քո շուրջը դիզես, որպեսի քո ուզածը լսես, և ճշմարտությանը պտի ականջ, ճշմարտությունից պտի ականջ դարձնեն, և առասպելների հետևից պտի գնան, և ճշմարտությունից պտի հեռանաս, և առասպելների հետևից պտի գնաս, նորից կրկնում եմ այն իմ ասածը, որպես նախաբան, եկեք քննենք ու փորձենք մեր ճանապարհները, ու նորից տիրոջը դառնանք, եկեք փորձենք
ու քննենք մեր ճանապարհները ու նորից Տիրոջը դառնանք, ասում է Աստծո խոսքը։ Ինքնաքննության ժամեր, ինքնաքննության օրեր թող լինի, որպեսզի մենք էլ ծիծաղի առարկա չդառնանք Սատանայի համար։ Երեք Նիկեո հանգան Նիկեո ժողովներ, չէ՞, երեք եկեղեցին նշում էր Նիկեայում 325 թվականին տեղի ունեցած ուրեմն այդ ժողովը։ Եվ այդտեղ կառուցվեց մեր եկեղեցու երեք ժողով այդ եզերական, հետո մեր եկեղեցին էլ տարբեր ժողովներ ունեցել է, բայց այդ երեք ժողովի մեջ հիմնական մեծամասամբ դավանություն, այսինքն ամբողջությամբ եւ վարդապետությունը մեծամասամբ այդ երեք ժողովներում եղել է։ Եվ մենք հորդորում ենք ձեզ, սիրելիներ, որպեսզի կարողանանք մեր սխալ ընթացքից դարձի գալ Տիրոջը, պետքա ճանաչենք մեր վարդապետությունը եւ մեր դավանությունը, որովհետեւ այսինքն սխալ բաներ կարող ենք, սխալ ճանապարհներով կարող ենք գնալ եւ այս փարիսեցիների նման նույնիսկ բան անել, Քրիստոսին ծաղրել, քանի որ մեր սիրտում ուրիշ բան է։ Եվ փարիսեցիները շատ լավ գիտեին Աստծո խոսքը եւ Աստծո խոսքով ծաղրում էին Հիսուսին, սխալ էին հանում Հիսուսին, Աստծո խոսքով ապացուցում էին, որ ուրեմն Հիսուսը սխալ է։ Դրա համար Հիսուսը, որպեսզի նույն սխալի մեջ չընկնենք, իր աշակերտներին ասում է. «Ինչպե՞ս չեք հասկանում, որ հացի մասին չասեցի ձեզ, որ զգուշ լինեք, այլ որ զգուշ լինեք փարիսեցիների ու սադուկեցիների խմորից»։ Այն ժամանակ հասկացան, թե նա ոչ թե հացի խմորից զգուշ լինելու մասին ասաց, այլ փարիսեցիների եւ սադուկեցիների վարդապետությունից։ Հիսուս ասում է՝ «Զգուշ եղեք, հանգած ձեր սրտի մեջ, որպես Քրիստոսի աշակերտներ, սադուկեցիների, փարիսեցիների վարդապետություն չառաջանա»։ Այս վարդապետության տեսանկյունից չքննեք Աստծո խոսքը, այլ Աստծո ճշմարիտ, Քրիստոսի տված առաքյալների ճշմարիտ վարդապետության լույսի ներքո քննեք Աստծո խոսքը։ Աստծո խոսքը գրված է, գրված է, տրվել է մեզ, բայց մեր մեջ ինչ հոգի է, եթե փարիսեցու, սադուկեցու վարդապետությունով ենք քննում, մենք Քրիստոսին կծաղրենք եւ Քրիստոսին, Քրիստոսի վրա կթքենք եւ Քրիստոսին խաչը կանենք։ Ոնց որ արեցին այդ մարդիկ, որոնք անգիր գիտեին Աստծո խոսքը, լոզունգներ բերեցին ու Աստծո խոսքի հեղինակին, մարմնացյալ խոսքին խաչեցին, ճշմարտությունը խաչեցին։ Մենք շատ հաճախ մեր ներսում մենք գնում խաչակնքում ենք, երգում ենք, բայց մենք մեր ներսում թքում ենք Հիսուսի վրա, մենք փշեպսակ ենք դնում իրա վրա, մենք մեր սրտի մեջ խաչում ենք Հիսուսին, չենք ուզում ճանաչենք ճշմարտությունը, որտեւ ինձ ձեռ չի տալի, որտեւ ես հպարտ եմ, որտեւ ես նախանձեմ եւ այլն։ Այսօր, որ լսում ենք այս խոսքերը, Աստծո խոսքերը, եւ ես ինչ խոսում եմ, հայրերից եմ խոսում, եթե դուք կռիվ ունեք իմ հետ, գնացեք ներսես շնորհալու այդ կռիվ արեք, գնացեք այսօր կարդաց Մայնեն, Գրիգոր Տաթևացու այդ կռիվ արեք, իմ հետ ես ով եմ, որ իմ հետ կռիվ եք անում։ Ես կարող եմ ես գրատախտակը բերեմ, դնեմ ստեղ, մաթեմատիկորեն ապացուցեմ, որ ես ոչնչություն եմ, ու ես ասի ստիր չեմ ասում, իրո, ես ոչնչություն եմ, ես փոխանցում եմ Աստծո խոսքը ըստ մեր հայրերի։ Եթե կռիվ ունեք ձեր սրտի մեջ, Վարդան եղբորը մոռացեք, մենք կռիվ ենք անում մեր հայրերի հետ, որոնք այս լույսը ապրեցին եւ տարածեցին։ Մեր նման չէ, որ լոզունգներ Աստծո խոսքը ճտտցրին ու գնացին ինչ ուզին արին, մարդիկ ապրել են, մեռել են սրա համար, այս ճշմարտությունը պահելու համար, առաքելական վարդապետության մեջ էին։ Ասում է Պետրոսին, ասում է այս հավատի վրա, այս քարի վրա, այս առաքելական դավանության վրա ես կկառուցեմ իմ եկեղեցին, եւ դժոխքի դռները չեն կարա հաղթեն։ Ինչի՞ է մեզ հաղթում այսօր դժոխքի դռները, որտեւ դրա վրա կառուցած չի մեր վարդապետությունը, առաքելական չի մեր դավանությունը, դրա համար Սատանան հաղթում է մեզ։ Հլը մի հատ Պետրոսի, Պողոսի դավանությունը ունենանք, այդ դավանությունով ապրենք, ճշմարիտ քրիստոնեական կյանք տանանք, դժոխքը ոչ պիտի հաղթի մեզի։ Հիսուսն ասում է՝ չի հաղթելու, այսօր եկեղեցին հաղթված է, թե հաղթած է, պարտված է ցավոք սրտի, գիտեք ինչի, որտեղ մենք մեր հորինած դավանությունները, ամերիկացի սիրուն տղու դավանությունն ենք, մոռացել ենք մեր դավանությունը, ի՞նչ մոռանալ, իմացել ենք, որ ի՞նչ մոռանանք, չենք էլ իմացել, չենք էլ ուզում իմանանք, այլ չիմանալը ոչինչ, մեղք չի, չուզելն է մեղք։ Ես
Զգուշ մնացեք Փարիսեցիների Սադուկեցիների խմորից։ Այն ժամանակ առաքյալները այսօր էլ մենք հասկացանք, որ Փարիսեցիների Սադուկեցիների վարդապետությունից պետք է զգուշ լինենք, ասում է Մաթեոսի ավետարանը 16-րդ գլխի 11-12-ը։ Ուրեմն կոնկրետ իմ համար ես ձեզ ասեմ, իմ ուսուցիչը, ամ համար առաջի ուսուցիչը Հովհանես Ոսկեբերանն է։ Հովհանես Ոսկեբերանն է իմ առաջի ուսուցիչը։ Հովհանես Ոսկեբերանը ասում է, որ այն ժամանակ, երբ ինքը ոչ միայն խարոզում էր, այլ ապրում էր։ Այդ իր ոսկի խոսքերը, որ ինքը ասում էր, այդ ոսկի վարդապետությունը, նաև ապրում էր մարդը, դրա համար զորություն էր։ Եվ երբ որ աղքատներ կային շատ և սով էր տարածվում, բան գիտեք ինչ էր անում։ Պատրիարքն էր բանը, Կոնստանդնապոլսի, այսինքն հռոմեական կայսրության գլխավոր հոգևորականը, այսօրվա բառերով ձեզ ասեմ, Հռոմի պապը, այն ժամանակ մի եկեղեցի էր, էլի, տենց մի ոնց որ Հռոմի պապը, կաթողիկոսը, պատրիարքը տիեզերական, տենց մեկն էր, այն ժամանակ եկեղեցին մեկ էր, ինքը ամենագլխավոր պաշտոնում էր, Կոնստանդնապոլսի պատրիարքն էր, գիտեք ինչ էր անում։ Եկեղեցու ունեցվածքը վաճառում էր, բաժանում էր աղքատներին։ Եկեղեցու ունեցվածքը այդ ոսկիները բանը պատկերացնում եք ինչա բյուզանդական կայսրություն։ Մենք չենք պատկերացնում։ Աշխարհի հարստությունը այդ եկեղեցու մեջ էր։ Ինքը եկել էր, դարել էր պատրիարք, ասում էր Հիսուսը ոսկի բաժակով չի, Հիսուսը առաքյալները ոսկի արծաթի բաժակներով չեն բանարե, խմե։ Այդ ոսկին ծախում էր, ասում էր ոչինչ։ Եկեղեցին ասում էր արծաթագործի դարբնոց չի ու ոսկո ձուլարան չի, եկեղեցին նրա համար, որ մարդիկ հոգու փրկություն ստանան։ Մենք մոռացել ենք մեր հայրերին, մենք մտածում ենք ոսկի աշխատենք, արծաթ աշխատենք, որ ոչ թե որ բանը Քրիստոսի համար օգտագործենք, Երանի տենց մտածեինք, որ մեզ լավ լինի, մեր երեխաներին ամեն ինչով ապահովենք, հետո կրկենք դժոխք։ Ես այդ հատված ուղղակի մահացու խոսքեր են, մահացու, Ոսկեբերանը ոնց էր բացատրում, որ դաստիարակենք մեր երեխեքին, երբ որ կարդացի, շատ ազդեց, որ ես քրոջս ու կնոջս կանչեցի, ասին լսեք Ոսկեբերանը ինչ ասում, կարդացի երկուսն էլ, ես էլ հետներ ասինք վայ, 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 վայ ասինք, վայ, վայ, գնացինք թե քուրս թե ես իմ երեխեքին դաստիարակեցինք, որստեղ հաջողությունն են այս երկրի վրա, այդտենց մոռացանք։ Հիմա ես ում գնամ բողոքեմ, որ իմ երեխես տեն նստած չի, ում վրամունդատ գամ։ Այո։ Եվ քանի որ վերջացավ ժամանակը, մի հատ վերջի հատվածներ կկարդամ ու գնանք առաջ։ Մի քիչ երկար, մի քիչ բան, երեքից մինչև բանը կարդամ։ Իսկ եթե մեկը ուրիշ բան սովորեցնի և կարևորություն չտա մեր Տեր Հիսուս Քրիստոսի ողջամիտ խոսքերին և այն վարդապետությանը, որ Աստված պաշտության համաձայն է, այդպիսին գորոզամիտ է և ոչինչ չգիտի և հակված է հակաճառության և բարերի վերաբերյալ վիճաբանությունների ախտով, որոնցից առաջ են գալիս նախանց կռիվ հայություններ, չար կասկածներ, դատարկ վեճեր, մտքով ապականված ու ճշմարտությունից զուրկ մարդկանց միջև, որոնք Աստված պաշտությունը շահավաճառություն են համարում, այդպիսիններից հեռու մնա։ Այո, այսօր եկեղեցու մեջ խոսակցությունները շատ նման են և քարոզիչների խոսակցությունները շատ նման են Աթենքի, Պողոս Առաքյալի Աթենքի քարոզից հետո այդ արձագանքներին, ասում է Աթենացիք ուրիշ բանով չեն զբաղվում, Աթենացիք ընդեղի հյուրերը, բան նոր բան լսենք, ամ նոր բան ասեն։ Այսօր եկեղեցին հավաքվում են, գիտենք թե հավաքվել ենք Աթենքի Արիսպագոս ենք եկել, ոչ թե
Քրիստոսի եկեղեցին, ուզում ենք նորբան լսենք, նորբան բանանենք, մենք էլ նորբան ասենք, որ ասենք, ոհ, մոլոդիս ախպել։ Այսպեսի վիճակը, դրա ասմասնենց մարդկանցից հեռու կանգնի։ Իրոք Աստված պաշտությունը գոհունակությամբ հանդերձ մեջ շահ է, քանի որ ոչինչ չենք բերել աշխարհ, եւ հայտնի է, որ ոչինչ չենք կարող տանել։ Ուշադիր լսենք, ժողովուրդ, հայտնի է, ոչինչ էլ չենք կարող տանել։ Բայց եթե կերակուր եւ հանդերձ ունենանք, դրանցով բավարարվենք։ Իսկ նրանք, ովքեր ցանկանում են հարստանալ, ընկնում են փորձության եւ որոգայթի եւ շատ անմիտ ու վնասակար ցանկությունների մեջ, որոնք մարդկանց կործանման եւ կորուստի մեջ են ընկղմում։ Ուստի արծաթասիրությունը բոլոր չարիքների արմատն է, որին տրվելով ոմանք հավատից մոլորվեցին եւ իրենք իրենց շատ ցավերով խոցեցին։ Խեղճ Պողոս առաքյալ հինուխտը չէր կարդացել, չգիտեր ինչի մասին է խոսում։ Պողոս առաքյալը, որ փարիսեցի էր, անգիր գիտեր հինուխտը։ Մարդիկ Աստծո խոսքով էին, Աստծո լույսի ներքով էին կարդում, նոր կտակարանի լույսի ներքով էին կարդում հինուխտը, ոչ թե հինուխտը կարդում էին, որպեսի նոր կտակարանը հեչանեն, որպեսի Քրիստոսի վարդապետությունը հեչանեն։ Ուրեմն նորից եմ կարդում մեր նշանաբանը եւ ավարտում ենք։ Սա գրված է ողբ Երեմիա 3:40։ Եկեք քննենք ու փորձենք մեր ճանապարհները, ու նորից տիրոջը դառնանք։ Եկեք քննենք ու փորձենք մեր ճանապարհները, ու նորից տիրոջը դառնանք։ Քրիստոսը այնքան մեծ բան է տալիս մեզ, սիրելի քույրեր, եղբայրներ։ Հնարավորություն է տալիս ոչ թե նեղանալու, ոչ թե փոշմանելու, հնարավորություն է տալիս քննելու եւ դարձի գալու։ Եկեք օգտվենք այս հնարավորությունից։ Համաձայն եք։ Եկեք քննենք ուրեմն, ու քննելուց հետո դարձի գանք, ու որ որոշում կայացնենք այսօրվանից, որ այստեղ գալուց հետո, ստեղից դուրս գալուց հետո ես պիտի փոխեմ, գոնե մի կետում պիտի իմ կյանքը փոխեմ, այնպես ինչպես Աստված է կամենում։ Աստծո խոսքը օգտագործեմ իմ քրիստոնեա Քրիստոսի ուզած ձևով իմ հոգին կերտելու համար, ոչ թե իմ եղբոր կամ քրոջ աչքերը հանելու համար։ Աստծո խոսքը օգտագործեմ ոչ թե որպես մահվան գործիք, այլ որպես ապրեսնելու մի հատ միջոց։ Ինչպես ասում է Սուրբ Պողոս առաքյալը, առանց Սուրբ Հոգու Աստծո խոսքը սպանում է, թե մեզ, թե մեր դիմացիններին։ Սուրբ Հոգիով Աստծո խոսքը կյանք է տալիս, Աստծո խոսքը գրվել է Սուրբ Հոգիով, եւ Սուրբ Հոգիով պիտի քննվի, ոչ թե օտար, մոլար, աղանդավոր, փարիսեցիական, սադուկեցիական վարդապետություններով։ Եկեք ճանաչենք մեր եկեղեցին, ճանաչենք մեր եկեղեցու դավանանքը, ճանաչենք մեր եկեղեցու վարդապետությունը, եւ այդ վարդապետությունով Աստծո խոսքը քննենք եւ ապրենք։ Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։